մի հատ լայֆհակ ասեմ, դե ես լիքը ստոպորներ ունեմ իմ սվերլոների վրա, սաղի վրա էլ ունեմ, հələ զապաս էլ ունեմ, հələ էլի պիտի առնեմ։ Բանը, որ ասենք, պետք է լա ժամանակ, ինքը որ դե պետք է, տեղ ագրանիչենի անի, էլի, ավել չծակես, էտա ստոպորը, ով չգիտի։ Ուրեմն, նայեք, եթե վռազ պետք է ծակեք ու ստոպոր չկա, ինչեր կարաք օգտագործեք։ Նայ, օրինակ, այն կլուշների նաբորը կա, կլուշների նաբորի մեջից, ասենք, այս տեսակ բաներ կա, երկար ու կարճ, այս գլխիկները կարաք օգտագործեք, սվերլոյի վրա քաշում եք, դառնում է ձեզի ստոպոր։ Էսի չկա, ֆրեզանով, ասենք, կարա վերցնի ֆրեզի ցարգա, բանը, ցանգա, ասեմ, ցարգա, ցարգին աթոռի վրա, սեղանի վրա էլ բանը, ուրեմն էս ցանգեքը կարաք հաշեք վրեն, բանը, կամ մեծ ու փոքրը, ավելի մեծն ա պետք, էս մեծ ցանգեն կարաք հագցնեք վրեն, դապուստի մի հատ երկու հատ ծակին հաստատ կօգնի, երկար բան կարա լինի, ասենք, տրուբա ցանկացած, վերջի վարյան ձյուբ էլ, ասենք, էս ինչ չափ ա պետք մտնի, կտրում եք այդքանը ձյուբելի վրից, օրինակ, սա, էս ձյուբելը, էս սվերլոյի համար բարակ ա, փոքր ա, կարաք հաստ լայն ձյուբելը կտրեք, քաշեք վրեն, գնաց գործը։ Օրինակ, ես մի ժամանակ, որ հավես չէի անում սվերլոն փոխեի, կամ մի գործիքով, երկու գործիքով էի անում, ալարմ էս գործիքները շարեի, բանը, էսի հագցնում էի էս մեկի վրա, որա ցույց տամ, սա վրա էի հագցնում, մի րոպե, բանը, ուրեմն երկարով, երկար բանն էի ծակում, կարճով կողքի փայտիկները, ասենք, էդ էլ կարաք կիրառեք, լուբոյ ինչ է, ինչ որ բանի խցան ա, ծակում ես քո ուզած դիամետրով, դառնում է քեզ ստոպոր, բանը, կամ էս կոնդուկտորի վրայի ստոպորները, այդ պահին հիմա կոնդուկտոր պետք չի, անկապ ծակ ա, քաղաքցրա վրեն բրդի գնաց, էսքան, կամ ինչ որ է, չափը կոնտրոլ արա, էսի չի լինի, մյուս տրուբեն կքաշես, գրիչի կափարիչն էլ կարա աշխատի որպես ստոպոր, որ դե պետք ա, դե իս կտրում ես, քաշում ես սվերլոյիդ վրա, գնաց ստոպորը քեզի։